Նինոս Մինդան հանդիսանում է անասնապահական շրջան, այդ իսկ նպատակով այստեղ զարգացած է հողագործությունը։ Այժմ բերքահավաքի ժամանակահատվածն է, իսկ ինչ խնդիրների հետ է այն կապված, սկսած եղանակային պայմաններից մինչ ֆինանսական խնդիրները։ Այս թեմայով զրուցեցինք Նինոս Մինդայի բնակիչ Արտյուշ Պոդոսյանի հետ, ով բացի հողագործից նաև մեխանիզատոր է։ Դժվար է, գյուղացին ունի, գյուղացին նախ մեր շրջանը անասնապահական շրջան է, անասունով ապրի, ծախեք է, վաճառեք է, մեկ-մեկին փոխանցում գինը, դուր համար կաբրին, հիմնական աշխատանքի բոլորն է չունին, հիշ մեկն է, համարյա չկա հիմնական աշխատող։ Առաջ 40-50 տարի առաջ ծամերը շատ խիստ էր, ծունի շատ էր, բայց հիմա ծամերը ծուն չի, նոր կարունը բերքը շատ է լի, անձևները քչեցին լի, տերևները քանակը վաբշը չեկա, սարերը մեր կանանչը չուրցի լի արդեն, անասունն դժվար պայմանը առաջացի։ Ես կաշխատիմ օրինակ թրթուրավոր, դրակտորի վրա չեկա, աշխատանքը ծանր էր, դժվար է աշխատանքները, բայց ես ընդելացել եմ այդ գործին վերա, ինձ համար պրոբլեմ չկա, իսկ զապճաստի հարցով շատ դժվար է, զապճաստ չկա, եւ եղազն է թանկ է, վառելիքը թանկ է, մազիթ է, հետո մեկ էլ յուղեր է սապսեմ, դժվար է, դրա համար երկու տարվա 10-12 տրակտոր հանձնեցին մեդալալով, մեր շրջանի տրակտորիստները հանձնեցին մեդալալով, դե չեն գնա թամամ լավ դիրապետի, դե դժվար է, իր մեջը փող քիչ կմենար, այդ համար դարան հանձնեցին, հիմի մնացել մի քանի մատ տրակտոր, թե վեվոր գպեջարը, վեվոր գայնա աշխատի, կաշխատեցնի, թե չէ այդպես էլ թողնեք է, որովհետև իրեն ծախսը շատ է։ Կոմբայններ հեչ մեկը ուշադրություն չեն դարձնել գյուղատնտեսության ունեցածին նկատմամբ, որ այն դեք եղածին ինչ կցանի, ինչ օգուտ կստանա, այդ որ համար է կոմբայններն է հենց էլին, նորերն է քիչ են, չենի հասցնի կարին քաղել,